Սովորությունները հզորներ գործություն ունեն մարդու վրա։ Ուստի պետք է հեռանալ չար սովորություններից և ձեռք բերել բարի սովորություններ։ Երիտասարդ, զգոն եղիր։ Քո երիտասարդության տարիներին ձգտիր բարի սովորություններ ձեռք բերել, որպեսզի հասուն տարիքում և ծերության ժամանակ առանց դժվարության օգտվես այն բարիքներից, որ կուտակել ես բարի սովորություններով։ Ձգտիր տուրք չտալ երիտասարդական ցանկություններին։ Ամեն մի ցանկությանդ իրականացում վատ տպավորություն է թողնում հոգուդ վրա։ Կան տպավորություններ, որոնք կարող են կործանար արհետք թողնել հոգուդ վրա։ Խաղաքարտի մոլուցքով տարված մարդը կարծում ես առաջին անգամ, երբ դիպչել է դրան, գիտեր արդյոք, որ այն կդառնա մեծ գիրք։ Կամ հարբեցողը առաջին անգամ գինու բաժակը վերցնելով գիտեր արդյոք, որ սկիզբ է դնում իր մահացու հիվանդությանը։ Ամեն մի անզգույշ հայացք սրտին մեծ վերք է հասցնում, մի քանի հայացքն արդեն լուրջ հիվանդության առիթ է դառնում, որը շատ դժվարությամբ է բուժվում անգամ տարիներ շարունակվող աղոթքներով, հոգևոր խիզախություններով ու արդյունքներով։ Դաստիարակներ և ծնողներ, շատ զգույշ եղեք դաստիարակության հարցում։ Հեռու պահեք երիտասարդներին վատ սովորություններից ու վարժեք նրանց բարի սովորությունների։ Քայքայիչ սովորությունների գերության մեջ են գցում մարդուն, զրկելով նրան բարոյական ազատությունից, բռնության պահում են կրքերի ճահճում։ Մարդու կործանման համար բավական է միայն մեկ քայքայիչ սովորություն, որը անընդհատ հոգու դուրն է բացելու բոլոր կրքերի ու մեղքերի համար։ Սովորիր համեստ լինել։ Մի թույլ տուր քեզ հանդուգն վարվել որևէ մեկի հետ։ Տեսնելով քո համեստությունը, մտերիմները թարգանքով կլցվեն քո մեջ առկա այդ սրբության հանդեպ։ Սովորիր քչակերության, դրանով առողջություն և ամրություն կփարգևես մարմնին, իսկ մտքիդ արթնություն։ Շատակերությունը տգեղ սովորություն է, որը բնական ցանկության չարաշահումն է։ Ով սովորում է սովորական կերակուրներին, նրա համար դրանք դառնում են շատ համեղ։ Եթե սովորես հասարակ կերակուրներով բավարարվել, ապա աղքատությունն էլ հեշտ տանելի կլինի քեզ համար։ Հասարակ սնունդն ու քչակերությունը մարդուն թույլ կտան ավելի շատ նվիրվել Քրիստոսին, չգնալ խնջույքներ, ուրախության վայրեր, այլ առանձնանալ Քրիստոսի հետ։ Վտանգավոր հիվանդություն է հարբեցողությունը։ Դա այն գիրքն է, որից պետք է խուսափի քրիստոնյան, որովհետև դա մարդու մեջ առաջացնում է կենդանական ցանկություններ։ Ինչպես Պողոս Առաքյալն է ասում. «Մի տարվեք գինով, որի մեջ շնություն կա»։ Եփեսացիներին 5:18 Գինին կարելի է օգտագործել շատ քիչ, իսկ ով չի կարողանում զսպել իրեն քչի մեջ, այդպիսին լավ կլինի, եթե լրիվությամբ հրաժարվի գինուց։ Գինով ցած քրիստոնյա մեկ վայրկյանում կորցնում է իր կուտակած հոգևոր արժեքները, քանի որ Սուրբ Հոգին հեռանում է մեղքով բղծվածից։ Հոգու քաղցկեղ է արծաթասիրությունը, հպարտությունը, մեծամտությունը։ Եթե դրանք վերածվեն հմտության, ապա գերության մեջ կգցե մարդուն։ Երանելի է այն երիտասարդը, ով կարողանում է դուրս վանել իրենից ցանկասիրության առաջին իսկ միտքը։ Եթե ցանկասիրությունը մերժում ես, հաջորդ անգամ այն թույլ է ներգործում մարդու վրա,
որպես ազատ ազրկված մեկը։ Իսկ եթե ցանկասիրությունը բավարարվի, այն կվերածվի ավելի հզոր ուժի ու անընդհատ կսկսի ավելին պահանջել։ Եթե ցանկասիրությունը տեղ է գտնում մարդու մեջ, այն գերազանցում է նրա մտածողությունը ու սկսում է գործել որպես դահիճ, գործանելով և մարմինը, և հոգին։ Ընդհանրապես բոլոր գրքերը մարդու մեջ զարգանում են, երբ տեղ ենք տալիս դրանց։ Գրքերին հաճախակի տրվելը վերածվում է չար սովորության։ Իսկ սովորությունը տվյալ գիրքը դարձնում է բռնակալ մարդու վրա։ Իսահակ Ասորին ասել է. «Վախեցիր չար սովորություններից ավելի շատ, քան դևերից»։ Երբ մեր մեջ գլուխ բարձրացնե մեղսական ցանկությունները, պետք է մերժենք դրանց։ Մյուս անգամ այն արդեն կներգործի ավելի թույլ։ Մի քիչ ավելի ուշ լրիվությամբ կլռի։ Հակառակը, երբ բավարարենք այդ ցանկությունը, հաջորդ անգամ կրկնակի ուժով կհարձակվի, որպես կամքի վրա մեծ իշխանություն ունեցող մեկը։ Այն մեղքերը, որոնք մենք սովոր ենք կործել, մեզ հեշտ են թվում, որքան են դրանք մահացու լինեն։ Քրիստոսի ծառան պետք է ազատ լինի չար սովորություններից, որպեսզի դրանք չխանգարեն նրան քայլել դեպի Տերը։ Քրիստոսի ծառան պետք է խուսափի ոչ միայն մեղավոր սովորություններից, այլև այն սովորություններից, որոնք բերում են մեղքերի։ Օրինակ ծողությունը, շքեղության մոլուցքը բերում են չար մեղքերի։ Երիտասարդը պետք է խուսափի չար սովորություններից, իսկ եթե որևէ մեկը հասուն տարիքում է եկել Քրիստոսին և ունի կուտակած չար սովորություններ, այդպիսին չպետք է վհատվի ու ընկճվի։ Նա պետք է խիզախորեն պայքարի մեջ մտնի չար սովորությունների դեմ։ Աստծո օգնությամբ հնարավոր է հաղթահարել դրանք։ Սովորությունն իհարկե սկզբում դաժանորեն հակառակվում է իր դեմ պայքարողին։ Թվում է, թե անհաղթահարելի մի ուժ է, բայց ժամանակի ընթացքում, ամեն մի հրաժարումից հետո դրանք սկսում են թուլանալ։ Եթե պայքարի ընթացքում պարտվես, մի վհատվիր, մի հուսահատվիր, կրկին սկսիր պայքարդ։ Այդպիսի պայքարի մեջ մտած մարդը Քրիստոսի կողմից ընդունվում է որպես մարտիրոս ու ստանում է մարտիրոսության պսակ։ Մեր ողորմած Տերը ընդունում է ցանկացածին, ով գալիս է իր մոտ, և բացում է իր ձեռքերը օգնելու համար։ Այդ իսկ պատճառով, որքան էլ չար սովորությունների իշխանության տակ գտնվես, մի հուսահատվիր, պայքարիր խիզախորեն ու անընդհատ։ Երբեմն Տերը թույլ է տալիս այդ պայքարում մնանք մենակ, որպեսզի վերջապես հասկանանք, որ մենակ չենք կարողանա պայքարել նման սովորությունների դեմ։ Եվ երբ ստանանք այդ գիտակցությունը, այսուհետև ամեն ինչում կբռնվենք Քրիստոսից ու կապավինենք նրան։